Մի քանի րոպե հետո ռինգ դուրս կգան բռնցքամարտիկները։ Բարի երթ ու թող հաղթեն ուժեղագույնները։ Few minutes and boxers will come on the ring. So let's say good luck, enjoy, have a nice time. Շնորհակալություն։ Բացման հանդիսավոր արարողությունից անմիջապես հետո սկսվեցին նախնական փուլի մենամարտերը։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի անվան բռնցքամարտի միջազգային երկրորդ մրցաշարի մրցանակային հիմնադրամը ավելի քան 45 միլիոն դրամ է։ Հաղթողները 5000, երկրորդ մրցանակակիրները 3000, իսկ բրոնզե մեդալակիրները հազարական դոլար պարգևավճար են ստանալու։ Դրամական պարգևների են արժանանալու նաև նրանց մարզիչները։ Այս մրցաշարը հետագայում օլիմպիական վարկանիշային դառնալու միտում ունի։ Հայաստանի ազգային օլիմպիական կոմիտեի նախագահ Գագիկ Ծառուկյանի անվան միջազգային երկրորդ մրցաշարի եզրափակիչ մենամարտերը կայանալու են ապրիլի 16-ին, մեկնարկը ժամը 12-ին, մուտքն ազատ է։